Ռուսական տերմինոլոգիա, այսպես ասենք, նոյեմբերի 9-ի համաձայնագրի այդ կորիդոր Օվերչուկը որ ասեց, ես տեսա նույնիսկ ադրբեջանական կայքում Տոկաև այդ հանդիպումից հետո միտեղ գրված էր TRIP, միտեղ գրված էր Զանգեզուրի միջանցք։ Ալիևը երկուսն էլ պահում է, ինքն էլ Ալիևն էլ վստահ չի, ես չեմ ասում, որ Տրամպը միանշանակ հանձնվելու է Պուտինին, այսպես չակերտավոր։ Տրամպն էլ անկանխատեսելի է, մի օր զարթնի եւ որոշի ռմբակոծել Իրանը, չէ՞, տեսանք։ Այսինքն Ալիևի նման լիդերները ավտոկրատ սպասում են եւ Պուտինի, տեսնեն Տրամպը լուրջ է տրամադրված իր խոսքերում, Վենեսուելայից մինչեւ Մերձավոր Արևելք, դա ազդանշան է իրենց համար, թե ուղղակի ասեց ես 8-րդ խաղաղությունն եմ բերել, գրում եմ 9-րդին, դա լուրջ չի ընկալվում, կամ ասում է Ուկրաինա, ինչի՞ չես քո տարածքները գրավում, հաջորդ օրը բղավում է Զելենսկու վրա, ասում է տուր Դոնբասը։ Այս քաղաքականությունը Տրամպի կամ չի տալիս հայմարսները, սա տարօրինակ է եւ ինձ համար ամենաբացասականն է այս իրավիճակում։